Հայկ Մարկարյան, այս պահին նորամուծության ձերներության ազգային կենտրոնի կից էկոնոմիկայի նախարարության կառույցի տնօրենն եմ։ Իսկ ո՞նց է ավարշավոր վերադարձել Հայաստան։ Եկա Հայաստան, տեսա, շատ դուրս եկա, այստեղ ծագեց։ Okay, նորամուծության եւ ձերներության ազգային կենտրոն։ Ինչ հատ է իրենից ներկայացնում։ Կլինի տեխնոլոգիա տրանսֆեր օֆիս, գիտության պոտենցիալը, օգնի առևտրայնացնել։ Ունենք ավստրալիացի աշխատող, ունենք Կանադայից կոնկրետ ովա դես պետք։ Մենք պետք են intellectual property lawyers, թվայնացման գծով էքսպերտներ ունենք։ Որպես դու հասկանաս, որ ես ուզում գնաս, նաև առաջ երթին հասկանաս, դու որտեղ ես այս պահին։ Կրթության նախարարությունում երբ որ ռեպորտ ես բերում տալիս, իրանք այդ ռեպորտը ուզում են դիսկով կամ USB stick-ով։Հայկ Մարկարյան, այս պահին նորամուծության ձերներության ազգային կենտրոնի կից էկոնոմիկայի նախարարության կառույցի տնօրենն եմ, երկար տարիներ դրսում ապրած, 3 տարեկանից ծնողներս տեղափոխվան սկզբից Ռուսաստան, այնտեղ վերջացրեցի International Economics, ու հետո տեղափոխվեցի Կանադա ու Ամերիկա, Maryland University, Business Administration. Այդպես սկսեցի տարբեր բիզնեսներով զբաղվել, հիմա էլ վերադարձա Հայաստան։ Okay, իսկ ո՞նց է ավարշավոր վերադարձել Հայաստան, ինչն էր պատճառը։ Միշտ ունեի երազանքը, առաջի միտքս բացվեց, որ տեղափոխվեցի Կանադա, ու այնտեղ մեր հայ համայնքը շատ համախմբված էր։ Որտեղ Կանադա։ Սկզբից Վանկուվեր, հետո Տորոնտո։ Ցավոք մեր պոստսովետական երկրի հայերը մի քիչ կորցրել են իրենց identity, ու բայց այն երկրներում, որտեղ այդ շրջանը չէին անցել, իրենք մի քիչ ավելի համախմբված են, ու այդ ինձ հասկանալ որպես հայ, այդ միտքը բացավ այնտեղ, շատ խորը, ու որոշեցի մի 10 տարի առաջ առաջի անգամ երկար տարիներից հետո եկա Հայաստան, տեսա, շատ դուրս եկավ, այստեղ ծագեցի։ Okay. Ծագեցի ու որոշեցի, որ անպայման ամեն տարի կամաց-կամաց պետք է գամ Հայաստան, ու հետո մի բան կբացվի, ու մի տարուց փոքր ավել մեր Սպուրկի գլխավոր հանձնակատարի ծրագիրը, որ Իգոր ծրագիրը, հա, այդ առիթին ես սիրով apply արեցի, ստացա մի քանի առաջարկություններ, որոշեցի, քանի որ investment-ի մեջ էի, business-ի մեջ, միանալ էկոնոմիկայի նախարարության թիմը, հասկացա, միացա, մի տարուց ավել, ու այդպես, ճիշտ ասած, շատ մեծ պլաններ չունեի, բայց շատ հետաքրքիր բան բացվավ։ Լավ, տեսակ ասես, ինչա, բայց այդ շատ հետաքրքիր, այսինքն դու գնացել ես Կանադա, այդ հայկական համայնքի հետ ընդեղ շփվել ես, հա, ոնց որ դու քեզ վեր ես գտել որպես հայ, հա, այո, շատ ճիշտ է, չէ՞։ Օ, հետո եկել ես այդ քինը հայ աստեղից։ Քին հայ, հա, բայց ես իրեն տարա Ռուսաստան, հա, այնտեղ արդեն սովորեց, համակերպվեց ու հիմա նորից հետ բերեց։ Մեր այդպես։ Ու հիմա գոհ եք։ Ես շատ գոհ եմ, ընտանիքս իհարկե եկանք, պատերազմը սկսվավ, այդ պահին եկանք, դժվար էր, ստրեսային էր իրենց համար, կնոջս երեխաների համար, բայց հիմա արդեն լրիվ ուրիշ իրավիճակ է, որովհետև շատ մեծ պլյուս է, որ դու շրջանառված ես քո նման մարդկանցից, որոնք քեզ միշտ օգնում են, պատժի են անում։ Իսկ ովքեր են քո նման մարդիկ, ինչի նկատի ունեցող։ Ես նկատի ունեմ քո մտածելը կերպ ունեցող մարդկանց։ Հայերը, դու իրար լավ կհասկնաս, իրանք շատերը ապրել են քո նման կյանք, դրսում, ներսում, ու ես շատ շուտ գտա ընկերներ, գործընկերներ, նույնն էին կինես, հիմա արդեն շատ ավելի լավ, արդեն դաժե միտք չկա հետ գնալու, դաժե ես չեմ պատկերացնում ինչ կարող է լինի, որ հետ գնա։ Հետ կարքիրա քո նման մարդիկ, Հայկ ջան, հա, դե տես, բայց
Դելավ։ Բայց ես ասում եմ, ես դրա համար հարցրեցի, էլի, որ ասում ես քո նման մտածող մարդիկ, որովհետև շատ տարբեր են, հա, այսինքն ոնց որ ամեն մեկս իրական անկախներից որտեղ ապրում ես, ինչ որ bubble-ի մեջ ես ապրում։ Ուստեղ էլ կան bubble-ներ, որտեղ որ հա repatriant-ներ են, որտեղ որ գործանող մարդիկ են, ուզում են ինչ որ բան ստեղծեն, արարեն, բայց կան ուրիշ bubble-ներ, հա, շատ մեծ, որոնք որ ապաթիայի մեջ են, ոչ մի բան չեն տեսնում, ապագա ջիմ դեպրեսիվ վիճակում են ու ասում են շատ վատ է, ուզում են գնան ստեղից։ Դրա համար էլ շատ հետ է ու բոլորը ապրում են իրական կողքողքի։ Ճիշտ է։ Դա շատ հետաքրքիր պահ է։ Ճիշտ է։ Իսկ հիմա դու որ հետ ես եկել։ Ես ինձ հետաքրքրում է հենց այտենց սփյուռք, որպես սփյուռքի ներկայացիչը հայկական պետական համակարգում։ Ասենք ես ոնց եմ վերաբերվում որպես սփյուռքի, սփյուռքահայի, քո նկատմամբ, ասենք լեզվի բարիեր կա թե չէ, որտեղ պրինցիպի ոնց հասկանում շատ գործերը հայերեն, հայերենն է հիմնական գործը, էլ դրա մասին ինչ կասես։ Հա, հայ ջան, ասեմ, որ այս տեղի ապրող հայերը, որ դու ասում ես, շատ դեր դեպրեսիայի մեջ են, որ իրենք տեսնում են մեր նման մարդիկ վերադառնում են, իրենք էլ մի քիչ ավելի շատ ոգևորվում են, տեսնում են, որ կա հնարավորություններ այստեղ, բայց այդպես դիպրեսիվ մարդկանցից բացի շատ պոզիտիվ մարդկանց, ինչ կան Հայաստան, ես ոչ մի տեղ չեմ տեսել, ճիշտ ասած, բայց պետական կառույցների հետ կապված սկզբում, քանի որ մենք առաջի փուլն էինք այդ ծրագրի ռիպատները, international expert-ները, որ եկան Հայաստան, pedagogan կարուսների համար մի քիչ ստրես էր, շոկ էր։ Մեզ մարսել սկզբից շատ չենք, մի 50 հոգի։ Այս տարի երկրորդ փուլը 50 հոգի տերեցին, բայց այդ շատ լավ է, որ մենք ծուլվանք իր հետ, իրար հասկացանք։ Հա, մեզ համար է մի քիչ ստրես էր, որովհետև դու ճիշտ ես, ամեն ինչ պետք է հայերեն լեզվով ու շատ պետք է զարգացնել քո լեզուն, մինչև հիմա իդեալական չէ ու ներողություն եմ խնդրում, բայց հույսով եմ շուտով բարելավեմ, բայց շատ հետաքրքիր էր իրար հասկանալ, ներքին մեր պետական ստրուկտուրաների աշխատողները, սկզբում կային մարդիկ, որ մի քիչ այդպես փորձում էին մեզ, նայում էին մենք ով ենք, որովհետև իրենք է, ես իրենց հասկանում եմ, չգիտեին մենք ինչ նպատակներով ենք եկել Հայաստան, բայց մի քանի ամիս աշխատելուց հետո շատ լավ իրար հասկացանք, ոչ միայն ես եմ ասում, համարյա բոլոր մեր մասնակիցները շատ ուրախ էին։ Իհարկե կային մարդիկ, որ ուզեցան տեղափոխվել, կամ մասնավոր, կամ ուրիշ կառույցներ, պետական, դաժե իմ մոտ, որ ես հետո նշանակվա կառույցի, պետական կառույցի ղեկավար, մի քանի հոգի միանգամից իմ մոտ եկան, մինչև հիմա գալիս են, բայց ես ասում եմ, մի շտաբեք, մի քիչ աշխատեք, նայեք հետո որոշեք։ Բայց այդ ոնց որ մենակ ձեր նախարարությունում, հա, որ նայ օնակ էկոնոմիկայի նախարարությունում, ես գիտեմ, որ դրսից եկած շատ մարդ կա ու իրանք բավականին ոնց որ բարձր ինչ-որ պաշտոնների են նշանակվել, ու դե տարբեր բաներ ես լսում, հա, որ ոնց որ տա ուրիշ նախարարություններում ոնց որ իրանք հակառակը փորձում են առանձնացնել մնացած գործերից կամ ինչ։ Ես կարամ նաև հասկանամ, էլի այդ պայսկապես հոգեբանական կարող լինի, ինչ որ մեկը եկել է, ոնց որ քո գործն ուզում վերցնի, միջավերջին թերահավատն էլի ոնց որ մոտենում, այտենց խնդիր կա, թե ուսատկի ուզում ասում մենակ ձեր նախարարությունում, հա, այտենց լավ թե մնացածները լավ, ոնց որ մերված է։ Մեր նախարարության մասին ասեմ, Հայկ ջան, որ մոտավորապես կես տարի հետո մի քիչ փոփոխություններ կատարվան նախարարության մեջ ու մի քանի փոխնախարար նշանակվան դրսից, խորհրդական դրսից, ու բացի Իգոր ծրագրից շատ մարդկանց նախարարը ներգրավեց դրսի մասնագետներին, ու նախարարության աշխատողները արդեն սովորեցին, ու ես ասում եմ, իրենք շատ վերջնական ջերմ ընդունում են, ուրիշ նախարարությունների մեջ իհարկե պետական կառույցները մի քիչ ավելի շատ կոնսերվատիվ են ու խիստ են,
բայց ընթացքից հետո իրենք արդեն հասկանում են, որ անպայման առանց սպյուրքի ներուժը ներգրավել այդ չի լինելու, ու ես դաժե ճիշտը որ ասեմ, ես համարում եմ, որ շատ քիչ են ներառված սպյուրքի մասնակիցները, շատ քիչ, մենք դաժե մեր մոտ, մեր կառույցի մեջ, այդ National Center-ի մեջ, այդպես մեր ներքին ծրագիրը բացել ենք, կոչել ենք brain gain, բրիտոկումով, ուղևների հոսք, brain gain, brain gain, ու այդ brain gain-ի մեջ մենք ներգրավում ենք մեր նեղ մասնագետների ոլորտների մեջ այդ մարդկանց դրսից, ու ոչ միայն հայերին, որ կարող են իրենց էքսպերտիզ օգտագործել Հայաստանի համար, որովհետև էլի նորից կգնեմ, որ շատ քիչ են ներգրաված, ու հիմա այս նոր post-pandemic-ի era-ի մեջ շատ ոլորտներ են բացվում, որը մեր սպյուրքը կարող է ներգրավի, հա։ Լսի, այդ գիտես, այդ ֆուտբոլը օրինակը շատ լավն է, էլի, մենք սպորտում ոնց է, հա, դու քո հավաքականի ոնց որ խաղացողները իրեն գնում են դուրս խաղում են, հետո դու իրենց բոլորին կանչում ես քո հավաքականից խաղալու։ Հա։ Հիմա մենք դուրս լիքը խաղացող ունենք, հա, կոնկրետ ասած, բայց մենք իրենց մեր հավաքական չենք ուզում կանչենք, ինչ պատճառներով։ Ու դա ես ոչ մի ձևի չեմ հասկանում։ Ավելին ասեմ, հա, նույնիսկ հիմա Եվրոպայում այդ Erasmus ծրագիր կա, չէ՞։ Erasmus-ը ինչ է, երեխեքը ուսանողական գնում են, ասենք 6 ամսով կամ մի տարով գնում են ինչ-որ ուրիշ երկիր, եվրոպական ուրիշ երկիր, ինչ-որ մի բան սովորելու, ասենք ինչ-որ կուրսեր, լեզվի կամ չգիտեմ ինչ, էլի։ Սովորաբար իրանք ոչ մի բան չեն սովորում այդ ընթացքում, որտեղ իրանք մենակ փարթի են անում, հա, ժամանց, լավ ժամանակ, բայց իրանք հետո որ հետ են գալիս ու մի քանի տարի հետո գործի են դիմում, այն մարդը, ով որ դուրսը 6 ամիս կամ մի տարի սովորել է, իրան առավելություն են տալիս, քան մյուսին։ Հասկանում ես, չնայած որ բոլորը շատ լավ գիտակցում են, որ այդ մարդը ուղղակի գնացել է փարթի առան մի տարի։ Համաձայնում եմ։ Որովհետև այդ մի տարին, որ դու դուրս ապրում ես, դու շատ բաներ ուրիշ ձևի ես սկսում տեսնել, դու ուրիշ կուլտուրա ես սովորում, դու մարդկանց ես սկսում ես աշխատել, ուրիշ լեզու ես միգուցե սովորում, այսինքն քո աշխարհայացքը բոլոր դեպքերում մի քիչ փոխվում է։ Հիմա հա, եթե դու մնայիր, ասենք, այդ մարդը մնար նույն երկրում, հա, ինքը ընդեղել կզարգանար, բայց եթե դու մի հատ էլ գնում ես, հետ ես գալիս, դու մի քիչ էլ ավել ես զարգանում։ Հիմա ասում եմ, ասեմ, մենք լիքը դուրս մարդ ունենք, ովքեր որ համ Հայաստանից են ինչ-որ բան ստացել, համ գնացել են դուրս են սովորել, հիմա իրանց պետք է ներգրավել, ըստիս։ Համաձայն եմ, Հայկ ջան, ու ես կողմ եմ, որ դերսի հայերին հավասար ընդունեն, չասեմ, որ ինք այդ մարդը դրսից եկեք ավելի շատ աշխատավարձ իրեն տանք, չէ, competitive market, ու մենք բոլորս նույն նպատակի համար ենք այստեղ, բոլորս, ու ես ասեմ, որ այնքան շատ տաղանդավոր մարդիկ, ինչքան այս մեր ներսի հայերի չափ, ես երբեք չեմ տեսել տարբեր երկրներում, որովհետև մեր ամբողջ հայերը հենց սկզբից ունեն տարբեր կոնտակտներ դրսում, ու արդեն ավելի շատ բաց են, ու որ դու էլ էիր մի ինտերվյու ժամանակ ասում էիր, որ մենք ոչ միայն պետք է մտածենք, ինչ մենք ունենք, ինչ մենք ներկայացնում ենք մեզանից, բայց տեսնենք աշխարհի փորձը, մենք այդ կակրաս շատ կարևոր ենք համարում, որ best practices պետք է նայել, վերանայել ու փորձել իմպլեմենտացնենք մեր երկրի մեջ։ Իսկ այդ դիտակցումը կա քո կարծիքով պետական համակարգում, նախարարություններում, մարդիկ այնպես մտածում են, թե հիմա ավելի շատ, Հայկ ջան, մանավանդ այս վերջի COVID-ի պատերազմից հետո, որ ոչ թե պետք է պահպանվել, փակվել աշխարհից, բայց պետք է բացվել, ու այդ ճիշտ է, որ ու դաժե գիտես ես, որ տարբեր երկիրների ներկայացուցիչների հետ հիմա հանդիպում եմ, խոսում ենք, ես մի քիչ սկզբից զարմանում էի, որ իրենք ասում են, մենք ուզում ենք մեր փորձը ձեզ փոխանցենք, մենք կարող ենք մտածել մեր հին մտածելակերպությունը, որ պահենք, ոչ մեկին չտանք մեր փորձը, բայց այդ իմ կարծիքով ճիշտ չի, պետք է անպայման բաց լինես, փոխանցես, որ քո գործընկերը ինքն է զարգացած լինի, ու իր հետ ավելի հեշտ կարելի է աշխատել արդեն։ Հաստատ։ Մենք այդ համակարգով ուզում ենք աշխատել։ Հիմա
դու մի կառույցի տնօրեն ես նշանակվել, այդ կառույցի անունը մի հատ դելասա, որտեղ դժվարան է նորամուծության եւ ձեռներության ազգային կենտրոն։ Նձակ, ամենտեղ գրվեք Նձակ։ Լավ, նորամուծության եւ ձեռներության ազգային կենտրոն։ Այո։ Ինչ հատ է իրենից ներկայացնում ու ինչի համար ինքը ստեղծվել ընդհանրապես։ Ես սկզբում ասեմ, որ երբ ինձ ուրիշ մարդիկ ներկայացնում են, ամենադժվար պահը իմ կենտրոնը ներկայացնելը։ Նիցակամ NCI-ի ավելի International, National Center for Innovation and Entrepreneurship։ Անունը շատ սիրուն է, շատ մեծ է, բայց պետք է որ այդ անունին մենք հավասար լինենք, շատ գործ կադրենք, որովհետև մի 10 տարի առաջ այդ կենտրոնը հիմնեցին։ Մի ուրիշ կենտրոնի շարունակ, բայց ցավոք մի որոշ պատճառներով չստացավ այդ կենտրոնը իրականացնել։ Մի որոշ ծրագիրներ ստացավ, բայց այն ծրագիրները հենց innovation and entrepreneurship, որը մենք առաջարկեցինք, այդպես ստացավ վարչապետի հետ, հանդիպեցի իրեն, առաջարկեցի հետո նախարարի հետ, որ իրոք եկեք Հայաստան, մի կենտրոն լինի, որը նորարարությունները տարբեր ոլորտների մեջ ներգրավի, ու այդպես սիրով ընդունեցին, ես նշանակվա, բայց ես մենակ չէի, ես չեմ սիրում մենակը իմ ուժերիս վրա հիմնվեմ, որովհետև իհարկե մի քանի կարող է ոլորտների մեջ ես մասնակցել եմ, բայց այդ հերիք չէ, ու պետք է մեր համար շատ կարևոր է ու առաջնահերթ է human potential, մարդկային արժեքները ու պրոֆեսիոնալ քարակտերիստիկները բացենք, ու ես այդպես ներգրավեցի մի pool, էքսպերտների pool, որոնք իմ հետ էին այստեղ Հայաստան ու դերսից, միասին առաջարկեցինք այդ կենտրոնը լրիվ ռեստրուկտուրիզացիա անենք, մի քանի ծրագիրներ, Հայկ ջան։ Այսինքն այդ կենտրոնի հիմնական գործառույթը ի՞նչ է։ Ինքը պիտի նորարարությունները ի՞նչ անի, ներդնի ինչ-որ process-ների մեջ։ Հա, հիմա կարճ բացեմ մեր պլաները ինչ են, Հայկ ջան։ Հիմա արդեն հստակը որոշված է ու մեր pedagogan կարուսների հետ իհարկե շատ գործ պետք է անել, որոշում է մի փուլ է, բայց հետո պետք է մի քանի ամիսներ չվիրագործվի։ Հա, մի քանի ամիսներ չվիրագործվի ու մի քանի ամիսներ ստանալ մանդատը պետությունից, որ այդ պետք է մենք անենք։ Հիմա մենք այս փուլի մեջ ենք։ Առաջինը կլինի technology transfer office, այդ զարգացած երկիրների փորձը, ու կա Armenian Engineers and Scientists of America, այդպես մի աբիդինին, կազմակերպություն, հա, մի համարը երկու միություն, 2000 տարբեր գիտնականները Ամերիկայում, որ հայ ազգությամբ, որոնք միշտ ասում էին, Հայաստան պետք է բացել այս technology transfer office-ը, ու այդ կազմակերպության ներկայացուցիչը այստեղ Հայաստան, մենք միասին իր հետ առաջարկեցինք, որ եկեք այս կենտրոնի միջոցով բացենք pedagogan մակարդակով, որը էլի զարգացած երկրների նման կսպակվի ամբողջ տեխնոլոգիաները, ինովացիաները, գիտության պոտենցիալը առևտրայնացնի, օգնի առևտրայնացնել։ Հասկացա։ Այսինքն դա մենակ գիտության ու տեխնոլոգիաների բնագավառում է, այդ technology transfer-ը։ Ավելի շատ այդպես այն տեխնոլոգիաները, որը ունեն science based technologies, պրիկլադնայ նաուկա, ավելի շատ կիրառական։ Հա, կիրառական, որ մի որովհետև մենք այդպես առաջարկեցինք, ու again world best practices, որ առանց տնտեսություն հիմնված գիտության վրա թրիչք չի լինելու տնտեսական։ Հա, կարող ենք առանց այդպես խորը գիտության զարգացում կարող ենք առաջ գնալ, բայց որ եթե ուզում ենք տնտեսական թրիչք, պետք է անպայման այդ ոլորտը շեշտենենք,
ու այդ պակասեր Հայաստան չկար, հիմա հույսով եմ շուտով կստանանք այդ մանդատը, իհարկե մի որոշ պետական որոշումներ կան արդեն մեր մասին, որ մենք կարող ենք զբաղվել, բայց որոշումներից բացի մեզ պետք է համապատասխանող բաջետ, մասնակիցներ, էքսպերտներ, էքսպերտների փուլ, որովհետև կան տեխնոլոգիաներ, որոնք պետք է շատ նեղ ոլորտի էքսպերտներին ներգրավես ու իրենք հասկանան այդ նորարարությունը, թե չէ ապագա կա առևտրայնացնենք։ Ինչ որ մի օրինակ կբերես, ասենք, ու օրինակ Ամերիկա, այս սկսվել է Ամերիկայում։ Առաջ սովետի ժամանակ, Ամերիկայի ժամանակ 60-ական թվերում ամբողջ տեխնոլոգիաները արդեն զարանե պետական նախորոգ զակաս կար տեխնոլոգիաների համար։ Մեր իրենց գիտնականները գիտեին, այս տեխնոլոգիա ենթադրեք լազերային տեխնոլոգիա կամ GPS, պետք է այս ոլորտի համար, պետական ոլորտի համար, սպուտնիկների համար ստեղծենք, որ օգտագործեն, զակաս կա արդեն։ Բայց հետո, քանի որ գիտության պոտենցիալը մեծացավ, լայնացավ ու նոր բաներ կստեղծեին մեր գիտնականները, պետությունը այս դեպքում Ամերիկան որոշեց, եկեք փորձենք ոչ միայն պետության զակազների համար օգտագործենք, բայց փորձենք մտցնենք շուկա բիզնես մեջ, ներգրավեցին բիզնեսմեններին, ասեցին, այս տեխնոլոգիա կա, GPS ենթադրենք։ Հասկացա։ Իրենք, քանի որ միտքը չգուն աշխատում է ու մարքետ ռիսերչ արեցին, ու ասեցին, որ եկեք փորձենք հեռախոսների մեջ կամ մեքենաների մեջ, հա։ Հասկացա։ Ու հիմա մեր հեռախոսները ունեն այս տեխնոլոգիաները, բայց եթե ենթադրենք միայն գոս զակազների վրա աշխատեին, այդ գիտնականները կմնար փակված մեր համար այդ տեխնոլոգիաները։ Ու հիմա մենք ունենք, ցավալի շատ գիտնականները գնացել են արդեն Հայաստանից ուրիշ երկրներում, բայց մի քանի հազար գիտնականներ կան, որոնք ունեն մի որոշ փուլի readiness level, պատրաստականություն տեխնոլոգիաներ, որոնք մենք կարող ենք առաջարկենք, ցույց տանք էքսպերտներին ու իրենք գնահատեն, որ ոլորտներին, որ բիզնեսներին մենք կարող ենք առաջարկենք ու այդ բիզնեսները արդեն ստեղծեն product։ Հասկացա։ Իսկ այսինքն այդ ցույց տեխնոլոգիան, այդ know-how-ը ասացա, հա, դրսից գալիս է, այսինքն դες առաջարկվում է, դուք նայում եք, ասում եք, հայ, այստեղ կարող ենք օգտագործենք, այս չենք կարող օգտագործենք։ Ու դրանից հետո դրա շարունակությունը ո՞նց է տեղ ունենում, դուք արդեն կապում եք ինդուստրիային այդ այսինքն այդ տեխնոլոգիաները ինչ որ մեկին դուք առաջարկում եք, թե այսինքն հաջորդ փուլը ո՞րն է դրանից հետո։ Այնտեղ մի ուղղություն կա, նորամուծություն, որը մենք դրսից ենք տերում, նորարարությունը, կամ նորարարություն, որը մենք այստեղ մեր նորարարությունները փորձում ենք առաջի հերթը Հայաստանի համար օգտագործենք, մեր համար, եթե այստեղ մեր շուկան պահանջ չունի, արդեն դրսի համար, արդեն որոշ դրսի կազմակերպությունների հետ կապի մեջ ենք, որ իրենք գիտենան, հա, հիմա Հայաստանը չի կարող մարսի այս տեխնոլոգիան, մենք իրենց ենք առաջարկում, կամ իրենք մեզ են առաջարկում իրենց տեխնոլոգիան, նորից բաց, գիտեք, այդ շատ կարևոր է, որ բաց իր հետ աշխատենք, ենթադրենք այստեղ մի բան ստեղծել են, այդ փուլի էքսպերտները գալիս են, գնահատում են, եթե իրոք իր կարծիքով, իրենց կարծիքով կարող ենք ապագա ունենա, որ առևտրայնացնենք, արդեն նոր իրավապանական փուլերը սկսում պետք է license ստանալ, patent, որը տեխնոլոգիան պահպանված լինի։ Իսկ պետությունը այդ ամեն ինչի մեջ ինչ որ մասնաբաժին է ունենում, թե ինչն է պետության ծառայությունը։ Բաբշե, պրակտիկայով
պետությունը ունենում է բաժին, եթե պետությունը կապում է այդ գիտնականի, տեխնոլոգիային բիզնեսի հետ, իհարկե բաժին ունենում։ Այս պահին մենք որպես միջնորդ ենք, որովհետև մենք ունենք, մենք պետք է ունենանք մեծ բազա, գիտնականների բազա, բիզնեսների բազա, որ իրենք կապեն, որովհետև գիտնականները իրենք բիզնեսմեններ չեն, իրենք լավ կարող են մի բան ստեղծել, բայց մենք պետք է իրենց օգնենք, այդ առևտրայնացնենք։ Հասկացա, տենց կազմակերպությունները ես համալսարաններում գիտեմ, օրինակ մեր Ելենա Բիշարյանին, չէ, ինքներ ոնց որ հարմարդում է հենց այդ business development, ինչ որ անունը չգիտեմ կոնկրետ, բայց էլ այդ կառույցն է, որ Հարվարդի research գիտնականներին կապում է ոնց որ արտաքին պարտներների հետ, ինդուստրիայի ներկայացուցիչների հետ։ 100% լավ օրինակ ասեցի հայտնի։ Ելենան մեր անմիջական ամենամոլտ պարտներներից մեկն է, ու Ելենայի հետ կապ պաշտպանեց կգրաս այդ մարդը, ով որ այս միության ներկայացուցիչն է Հայաստան, որովհետև մեզ պետք էր մի քանի մարդ, ով որ էքսպերտ են, ունեն փորձ, որ օգնեն մեզ Հայաստան, Ելենան այդ մարդկանցից մեկն է։ Հիմա ինքը ձեզ հետ աշխատում է։ Ինքը մեզ օգնում է այստեղ, ինչ եք ասեմ, ոտքի կանգնեցնել։ Ահա, շատ է, հա։ Որովհետև օրենքով Ամերիկայում ամեն բու research center պետք ունենա technology transfer office, կամ ամեն government պետական ստրուկտուրա պետք ունենա այդ ցենտրը, բայց Հայաստանը դեռ փոքր է, մենք պետք է շուկան հասկանանք, հիմա ստեղծում ենք առաջին կենտրոնական տեխնոլոգիա տրանսֆերը, ապագայում շատ լավ կլինի, որ համալսարաններում արդեն ռեկտորների հետ հանդիպում ենք, իրենք բոլորը սպասում են ու ուզում են, որ այդ լինի։ Դե այդ ոնց որ այդ օֆիսը կարա լինի, բայց միևնույն ժամանակ ինչ որ ոնց ուզում ասա գիտական բաներ պիտի ստեղծվի, էլի, այսինքն այն չի, որ այս պայն այդ գիտական միտքը կա, որ ինչ պրոդուկտներ է ստեղծում, որ կարանք իրենց կապեք, էլի, դրսի հետ։ Այսինքն ինքը ընթացքում կա, չի ոնց հասկանա։ Բայց այս պայն քո կարծիքով այդ ցենտրի բանը կա, կարիքը կա։ Շատ կա կարիքը։ Այդ կլինի, Հայկ ջան, քանի որ innovation and entrepreneurship, innovation-ի մասը technology transfer office։ Հա։ Ու գիտեք, արդեն քանի տարին, երևի մի 10 տարի ասում են, եկեք բացեն տարբեր գիտնականներ, տարբեր երկրներից Հայաստան այդ օֆիսը։ Հիմա փարգասը լսեցին, բացում ենք, ու երկրորդը կլինի entrepreneurship-ի արդեն ոլորտ։ Հա։ Նորից մեխանիզմները մի քիչ նոր ստեղծվում են Հայաստան համակարգին, մենք էլ առաջարկում ենք ինչպես ուժիշ post-սովետական երկրներում բիզնեսի հետ կապված մեխանիզմներ ձևակերպվեցին, մենք ուզում ենք այդ պրակտիսը այստեղ բերենք, քանի ուզում ենք բացել multifunctional, մնագաֆունկցիոնալ, բազմաֆունկցիոնալ բիզնես կենտրոն, այդպես բիզնես աջակցության կենտրոն։ Հիմա այս փուլի մեջ ենք, որ ստանանք այդ կառավարության մանդատը, կլինի մի կենտրոն, որի միջոցով բիզնեսմենները, տարբերություն չկա, նոր բիզնեսմեններ, փորձառու բիզնեսմեններ կստանան առաջի հերթը, որը մենք պակասում ենք, այդ ինֆորմացիա, ճիշտ ինֆորմացիա, ինչպես կարող են ստանալ պետությունից աջակցություն։ Հասկացա։ Իսկ արձագանքը ո՞նց է, ասենք նույն բիզնես համայնքի կամ գիտական համայնքի դրսից, ասցիր, որ իրանք անդադար ուզել են, բայց իսկ հայերը, Հայաստանի հայերը ո՞նց են դրան վերաբերվում։ Գիտնականների համայնքը բոլորը, մենք դեռ ճիշտ ասած այդքան ակտիվ ռեալ քայլերը չենք սկսել, որովհետև պետք է ստանանք նոր կառույց, բայց այնքան շատ գալիս են մեր մոտ գիտնականները, մենք հավաքում ենք հիմա այս բազան, բայց իրենք ասում ենք մի քիչ սպասեք, որ ստանանք ու արդեն, բայց այդ լավ է, որ իրենք գալիս են։ Բիզնեսի մասով ավելի շատ դերսից գալիս են, մի քիչ իրենք, ինչով ասած, գույր, չգիտեմ որտեղ գնան, ու ասում են, շատ լավ կլինի մի տեղ լինի բիզնեսմենների համար, որ կանք մեզ ամբողջ պարս բացատրեն, ինչպես կարող ենք ավելի հեշտ ձևով մեր բիզնեսները զարգացնենք, ու այդպես մենք առաջարկեցինք business simplification, հեշտացնել, ու մենք հավաքենք, այդպես կլինի այս կենտրոնի բիզնես աջակցման կենտրոնի մեջ
simple solutions office անգլերեն ասած հեշտ լուծումների օֆիս որտեղ տարբեր բիզնեսմեններ կան ասեն ես այս քենտերների դիմաց պայքարում եմ օգնեք կամ առաջարկեք կառավարությունը որ կան այս քենտերներ բիզնեսների հետ կապված Հայաստանում եթե հնարավոր է ավելի հեշտացնենք այս քենտերները որովհետև Հայաստան բիզնես բացել շատ հեշտ է, շատ։ Մի 20 րոպե բոլորը զարմանում են։ Բայց առաջի տեղը Հայաստան, որ քանակությամբ ինչքան բիզնեսներ է բացվում, բայց ցավալի է, որ առաջի տեղը ինչքան բիզնեսներ է փակվում Հայաստան։ Շատ հեշտ է բացվել, ու հետո չգիտեն ուղղությունը ինչպես զարգացնել բիզնեսը։ Ու այդպես պետք է մի կենտրոն, որոնք իրենց օգնի, հա, օգնի տա ուղղություն ու ինֆորմացիա հայտնի։ Հասկացա։ Իսկ բաների հետ կապված, ասենք, կառավարությունը, հա, դու ասում ես կառավարության աջակցությունը ունեք ընդհանուր առմամբ։ Այո։ Այսինքն իրենք հետ արկելված են, որ այդ ամեն ինչը աշխատի։ Հա։ Ու նոր որ խոսում ենք, ասիր 100 հոգի մարդ է արդեն, կամ այն ժամանակվանից եք 100 հոգով։ Այն ժամանակվանից հայ ջան 78 հոգի։ Հա։ Ես եկա ու մի 20-30 հոգի, բայց ես ասում եմ մի 10 հոգի ստանում են աշխատավարձ, մի 10 հոգի անվճար, ու գիտես, իրենք դաժե չեն ուզում, ճիշտ ասեմ, գիտես, իրենք ասում են, ներսից իրենք ասում են, շատ մեծ պրոյեկտ, շատ լավ կարևոր պրոյեկտ է, այս պահին ոչ մի բան մեզ պետք չի, մենք ուզում ենք ձեզ որպես կոնսալտենտ օգնենք, ու մեծ բան են անում, բայց ու գիտես, ինչքան մարդ գրում են ինձ տարբեր տեղերից, ասում են, մենք ունենք այս փորձը, փող պետ չի, եկեք ձեզ օգնենք, եկեք օգնենք վերջապես այս կենտրոնը ոտքի կանգնեցնենք, մենք էլ մեծ սիրով բացենք բոլորի հետ աշխատում ենք Հայկ ջան։ Այսինքն ով գրումա ասում եք եկեք օգնենք, կամ զումով, կամ դրսից գալիս են, ոչ միայն հայեր Հայկ ջան, ունենք ավստրալիացի աշխատող, ունենք կանադայից, կեսը հայ է, կեսը կանադացի է։ Այսինքն թիմի մասին մի քիչ պատմի, իրանք տարբեր էքսպերտներ են, հա, որ հավաքված են։ Բոլորը Հայաստանում են, թե կարան արտերկրից էլ աշխատեն։ Կարան, Հայկ ջան, քանի որ այս պրոյեկտները կարևոր են ու ես ուզեցի ամեն պրոյեկտի համար մի մեծ էքսպերտ ներգրավեմ։ Այս տեխնոլոգիա տրանսֆերի մասին հասկանալի շատ քիչ մարդ գիտեն, ինչպես ճիշտ իրականացնենք։ Հայաստանում։ Հա։ Որտեվ նոր է։ Ու այդ մարդը ինքը գիտի։ Հիմա ինքը լիդ է անում այդ պրոյեկտը։ Իհարկե Ելենա Բիշարյանի ուրիշ մարդկանցի օգնությամբ այդ միության միջի մարդկանցի ենթադրենք business support center-ը Elitersis Ռուսաստանից մի ուրիշ հոգի, ով որ աշխատել է Ռուսաստանում այդ ամբողջ Ռուսաստանը այդքան զարգացած չէր այդ ոլորտը, բայց հենց Մոսկվայում իրենք կարողացան կամ Ղազախստանում կարողացան։ Այդ խնդիրը post-սովետական երկրների խնդիրն է, որ չունեն, ենթադրենք, զարգացած երկրներ այդ խնդիրը չունեն, իրենք արդեն շուտվանից բիզնես process-ները աշխատում են։ Ու այդ մարդը ներգրավեցի հիմա ինքը ամբողջ կենտրոնը, հա, process-ը։ Բայց ինքը Հայաստանում է, թե։ Հիմա եկել է Հայաստանում, հա։ Digital, քանի որ innovation կենտրոնն է, ու այդ պրոյեկտները նոր պրոյեկտ են, ու հիմա post-COVID era-ի ժամանակ պետք է ավելի շատ digital-ի վրա շեշտենենք, ու ներգրավեցինք IBM Toronto-ից այդ կիսը հային, ինքը digital business strategy lead-ներ, ու հիմա եկավ մեր մոտ, ինքը անվճար, ասում է, ինձ փող պետք չի, ես ուզում եմ Հայաստան այդ ոլորտը օգնեմ զարգացնել, ամբողջ digital business process-ս ինքը անում է։ Մի ժամ պետք է ասում ես, ինքը իրանք կարող նաև դրսից աշխատեն։ Այո։ Full time։ Full time, թե ավելի քիչ է իրանց… Փորձ ունենք full time դրսից, հիմա մի քիչ դժվար է, գիտես ինչու, որովհետև այս պահին մենք ստեղծում ենք structure-ը, legal հարցերը, ամբողջ կոնցեպտները, բայց երբ արդեն ռեալ աշխատանք լինի, իհարկե, հա, հեք ջան, արդեն
Իհարկե կարան դրսից կարող ենք դրսից աշխատենք իրենց հետ, հա, ոչ։ Այդ անպայման, որովհետեւ ոչ բոլորը կկարողանան գալ, բայց իրենք այդքան մեծ փորձ ունեն, որ տեսվեց, ասենք իմ մտքով օրինակ չէր ասում, որ պետական կառույցում կարան ներգրավեն դրսի հայերը կամ արտասահմանցիները ու աշխատեն դրսից։ Ես մտածեմ, շատ ուրախ եմ, էլի, որ հնարավորություն տալիս եք։ Ես որովհետև հասկանում եմ իրենց, իհարկե այս պահին կա մի հոգի, ով որ դրսից աշխատում է, գնում գալիս է, բայց որպես կոնսալտանտ, այդպես, բայց հիմա, որ մենք իրավաբանական հարցերը իրենց հետ կարողանանք ճիշտ, քանի որ ինչպես ճիշտ ես ասում, պետական կառույցը, մենք ամբողջ structure-ը այդպես ավելի ճգուն ձևով ենք ձևափոխում, որ կարողանանք ավելի հեշտ աշխատենք դերսի կամպանիաների կամ անմիջական մարդկանց հետ, այդ ճան։ Սուպեր, հա։ Իսկ հիմա կարաս ասես, ով է ձեզ պետք, ում է դուք փնտրում, որտեղ երբ որ ասում ենք բաց ենք համագործակցության համար, այդ շատ լայն համարկ է, չգիտեն ինչա պետ, ինչով կարան օգնեն, ոնց կարան ներգրավեն, կոնկրետ ով է ձեզ պետք։ Հայկ ջան, հիմա այս պահին ես հույսով եմ մյուս տարվա մինչև կեսը կստանանք այս կառույցը, արդեն պետական մանդատով, ու կբացենք, ով ինչ մարդիկ մեզ պետք են, բայց հիմա ասեմ, արդեն պարզ է, որ մեզ պետք են intellectual property lawyers, մտական սեփականության իրավաբանները, բայց հիմիկվա համար չէ, մյուս տարվա համար, որոնք կկարողանան ճիշտ ձևով գրանցեն այդ նորարարությունը։ Հայաստան շատ քիչ, մի քանի հոգի կան այդ նման լոյերներ, ու ես մի որոշ լոյերներին միջազգային գրել եմ, իրենք նորից ասում են, մենք կարող ենք որպես կոնսալտենտ աշխատենք, բայց լավ կլինի, որ մի քանի հոգի կարողանան գալ Հայաստան, այդ հստակ։ Բայց իրենք թե հայերեն խոսան, նաև թե պարտադիր չի։ Պարտադիր չի, հայ ջան։ Իսկ ստեղի այդ օրենսդրությունը պետք չի իմանալ։ Այդ մի քանի լոյերները, որ կան Հայաստան, իրենց կօգնեն, որովհետև մենք իրենց հետ կաշխատենք, հայ ջան։ Հասկացա։ Իրենք շատ ոգևորված են, ուզում են, որ այդ լինի Հայաստան։ Իգոր ձեն նորից մեզ օգնում է, մի քանի մասնագից այս տարվա ուղարկել եմ ես, հայ ջան, մարքեթինգի, SMM, թվայնացման գծով մի լավ աղջիկ Մոսկվայից էլ եկել, մեր օգնականները տարբեր, բայց գիտես ով է պետք, հայ ջան, հիմա որ ճիշտ ասեմ, պետք են այդ մարդիկ, ով որ աշխատել են տարբեր scientific center-ների մեջ աշխարում, ու կարողանան գալ այստեղ, որ ամբողջ database հավաքենք, ինչ պոտենցիալ կա, գիտական պոտենցիալ այստեղ Հայաստան, որ իրենք ճիշտ հասկանան այս մեծ պոտենցիալը, թե չէ այդ մարդիկ ենթադրենք biotech institution-ներից կամ ֆիզիկայի կամ ուրիշ, որ կան մեր մոտ, մենք իրենց հետ գնանք, տեսնենք Հայաստան այս կան տեխնոլոգիաներ տարբեր level-ների, հա։ Այդ իրական շատ է բանը, որպեսզի, այսինքն այդ միշտ այնպես է, որպեսզի դու հասկանաս, որ ուրս ուզում գնաս, նախ դե առ չերթին հասկանաս, դու որտեղ ես այս պահին։ Հա, ճիշտ է, հա։ Ու այս պահին ես ոնց հասկանում, մենք շատ խնդիր ունենք այդ թվում նաև IT ոնց որ բնագավառում, որտեղ շատ գործ արվում, բայց շատ հաճախ այնպես չի, որ իրանք բոլորը տեղյակ են, ով ինչ անում, էլի։ Հա, հաստատ, հաստատ։ Ու այդ հա իսկապես շատ լավ կլինի։ Այդ ամբողջ մեր խնդիրն է, որ մենք չունենք ինվենտարիզացիա Հայաստանում, ինչ ունենք բաբշե։ Իսկ այդն էլ է անելու, թե ոնց որ գիտական մասն է ձերը։ IT, չէ, չէ, ավելի շատ գիտական։ IT կլինի բարձր տեխնոլոգիա, ну, հիմա էլ բարձր տեխնոլոգիա նախարարության, բայց մի որոշ իհարկե իրենց հետ կաշխատենք, բայց մեր ավելի շատ գիտական։ Գիտական մասն է։ Ու business support-ի մասով։ Ավելի շատ SME, PMZ, փոքր միջին ձեռնարկատիրությունների։ Հասկացա։ Օգնությամբ։
Բայց լավ, ուրեմն lawyer-ներ, գիտնականներ, կոկնեն այդ ամեն ինչը ոնց որ այո, գույքագրեն, հա, այսինքն իմիտերիզացիա արվի, հասկանանք ով ինչ է անում։ Շատ բարի, հետո գիտես, շատ կարևոր է, էլի շատ ճունենք թվայնացման տրանսֆորմացիայի էքսպերտներ, digital transformation։ Այդ այսինքն երևի կոնսուլտանտներ, հա, որոնք որ տարբեր ինչ-որ consulting ֆիրմաներ աշխատել են։ Ու այս մեր Jack-ը անուն IBM Toronto-ից, իր նման, որ աշխատել է մի մեծ ընկերության մեջ, որը գիտե ինչպես digital economy կարող ենք սկզբում ստրատեգիան օգնել մշակեն այստեղ։ Ոչ միայն իմ կարծիքի, ես ամբողջ pedagogan այդ խնդիրը կա, որովհետև հիմա digitally վրա աշխարհը մեջ չէր դնում, մենք է պետք է հետ չընկնենք, Հայկ ջան, այդ թվայնացման գծով էքսպերտներ են պետք, որ կարողանան օգնել սկզբում digital strategy մշակեն, հետո implementացնեն, օգնենք։ Հա, հասկացա։ Դե իրական մենակ գերմանիայում կարամ ասեմ, հա, որ շատ-շատերն են էլի հայերից աշխատում ինչ որ բաներում, consulting firm-աները։ Ահա։ Դա որ կարծում եմ պետք է էլի հնարավոր լինի այդ մարդկանց գտնել, առաջարկել։ Ու ես ոնց հասկանում եմ, ոչ միայն հայերին, այլ կան ավելի շատ։ Այդ brain gain-ը, որ ունենք, հա, այդ ծրագիրը, նա դա մեր ներքին ծրագիրն է։ Ահա։ Կակրաս ավստրալիացի մի մարդ ինքը հեղավարում է, ինքն է հեղավարում, ինքը եկավ Հայաստան, այդքան սիրեց մեր երկիրը, ասում է, ես այստեղ կմնամ, ես Armenian by choice, ասես։ Ահա, ես Armenian by choice, այդ արքեր բանը մոտեցում եմ։ Հա, ու իր օրինակով շատ մարդիկ իրեն գրում են, այսում են հարցնում են, ինչպես է դուրս գալիս, ասում է, այո, ու մի քանի հոգի ինքը ներգրավեց Բրիտանիայից, ոչ այ, հիմա Ավստրիայից գալիս է, Թորոնտոից ասեցի, Լեբանանից, մի քանի երկրներից արդեն ուսում են կան, ու այդ մեզ տալիս է ոգևորություն, որ ոչ միայն մեր համար այստեղ լավ է, բայց ուրիշ աշխարհը տեսնում են, որ մեր արժեքները շատ են, ու մի քանի անգամ որ տարբեր դեսպանների հետ հանդիպեցի այստեղ, այդպես մի բան բոլորս ասեցինք, որ Հայաստանը ուժեղը մեր արժեքներով, որը մենք պահպանում ենք, ու այդ պատճառով շատ մարդիկ ուզում են գալ ու կգնեն մեզ։ Դարժեքները իրական ինձ թվում է տեսնում շատ առանձին ու շատ կարելի է շատ խորանալ այդ թեմայի մեջ, որովհետև ինչ-որ շատ տարբեր են արժեքները տարբեր մարդկանց։ Հա, հաստատ։ Արժեքները շատ տարբեր են։ Նո, ես նկատում եմ ավելի շատ, գիտես Հայկ ջան, որ մենք հարկում ենք ուրիշ մարդկանց, մենք ջերմ ենք մարդկանց հետ ու ոչ անտարբեր ենք, իրենք դա գնահատում են, այդ բեյսիկ արժեքներ, հա, տես, իսկ ասենք եթե խնդիրներից խոսաս, հա, հիմնականում հենց որ լավ բաներ ես ասում, բայց օրինակ ուրիշ մարդկանց հետ որ խոսում ես պետական ապարատից, օրինակ ես ես վերջես իմացա, որ կրթության նախարարությունում երբ որ ինչ-որ ռեպորտ ես բերում տալիս, իրանք այդ ռեպորտը ուզում են դիսկով կամ USB stick-ով, հա, flash-ով, հաստատ որ, ու ճիշտ ասած մտածում եմ, ասենք հիմա նույնիսկ եթե ուզում ես դիսկ գտնես շատ դժվար է, հա, կամ եթե դաժա առնես էլ, չգիտեմ, 100 հատով կամ 500 հատով ես առնելու, հետո մի հատ օգտագործելու ես, այսինքն ինչու շատ են էլի խնդիրները այդ տիպի։ Հիմա ես օրինակ անձամբ չգիտեմ ում պատճառով է ստացվել, որ իրանք ռեպորտները դիսկով են ընդունում, համակարգիչներ չունեն, մարդ չկա, որ այդ սարքի ինչ որ բացատրի, որ ուրիշ ձև էլ կարելի անել, թե ինչ որ security հարցեր կա, որ email-ով չի կարելի անել, ինչ որ sense հարցեր էլի, այսինքն վստահաբար շատ խնդիրներ կան էլի այս նորարարությունները բերելու է technology transfer-ը, այդ խնդիրներից էլ մի քիչ էլ խոսա։ Հա, հաստատ կան շատ խնդիրները, հա, ճիշտ ասած դիսկի հետ չեմ
Այդ խնդիրը չեմ տեսել։ Ասենք դեզ մոտ գոնե տես չի։ Չէ, ԿԳՄՍ-ի հետ շատ ենք շփում ու շատ հա փոխնախարարները շատ այդպես ակտիվ են։ Կարող է մի վարչության մեջ այդպես բան լինի, այդ չեմ գիտեմ։ Բայց իներս ստուգում են։ Հա, ես ուղարկում եմ ստուգում, բայց ճիշտ է որ ասեմ, ես հա պետական մարդ եմ, բայց ես միշտ աշխատել եմ մասնավոր սեկտոր ու իմ բիզնեսները ունեցել։ Ես էլ եմ այդ նկատի հայ ջան, ամբողջ մեր Հայաստանի խնդիրն է, որ շատերը ասում են обратная связь շատ երկար է։ Ահա։ Ուղարկում են email կամ запрос, любой, շատ երկար են պատասխանում։ Այդ առաջ ավելի շատ երկար էր։ Հիմա բոլորը գիտակցում են ու աշխատում են մի քիչ ավելի ճգուն ու արագ, այդ խնդիրը կա։ Բոլորը իմ մոտ գալիս են, բոլորը չէ, շատերը գալիս են, ես այս նամակը ուղարկել եմ, մի քիչ երկար եմ ստացել, կամ դաժե դերսի հայերը ինձ են դիմում, ասում են, Հայկ ջան, կարող եմ քո միջոցով ուղարկեմ, ես ասում եմ, բայց ինչու իմ միջոցով, գնա դիմի, հա, ասում եմ, հա, դիմել եմ, մի քիչ երկար սպասում եմ, բայց առաջ ես, որ իրենց տեղը լինեի, ես շատ քրիտիկական կասեի, հա, բայց հիմա, քանի որ Հայկ ջան ներգրաված եմ pedagogical ստրուկտուրայի մեջ, հավատա աշխատանքը այնքան շատ է իրենց մոտ։ Ես չեմ ուզում ասել, որ իրենք չեն հասցնում, պրոստը հիմա ես մի քիչ ավելի բարեխիղճ իրենց հասկանում եմ ու այդ պատճառով մենք առաջարկեցինք այդ թվային process-ները ներգրավենք ավելի շատ մասնավոր pedagogical կհեշտացնի, կհեշտացնի բոլորի աշխատանքը։ Հաստատ, հաստատ։ Որ չէ, ենթադրենք մի կարուսներ կան, որ պատասխանը ուղարկում են անպայման թղթային ձեռք։ Ինչքան երկար կտևի ու թղթային։ Հա, պետք է հիմա դա ուզում եք դալ փոխել։ Հա, իհարկե, Հայ ջան։ Ու քո կարծիքով, այսինքն մոտակա 2 տարվա, այսինքն դու ասես 3 տարուց հետո նոր ինքը կսկսի աշխատել, բայց մոտակա ենթադրենք 2 տարվա ընթացքում դուք ինչ որ զգալի արդյունքների կհասնեք։ Մենք ուզում ենք, Հայ ջան, այսինքն ձեր պլանները, էլ է։ Հա, 5 տարվա ընթացքում գոնե մի քանի բուհերի մեջ էլ բացենք այս օֆիսները, մեր տեխնոլոգիա, բայց long term մեր պլանը, որ ինչքան շատ բուհերի մեջ լինի, այնքան լավ, բայց որ դա լինի, մենք պետք է հասկանանք այդքան պոտենցիալ մենք ունենք, թե չէ։ Այդ մեկ, երկրորդ է բիզնեսների հետ կապված, ինչքան շատ բիզնեսներ մենք կարողանանք օգնենք ու հեշտացնենք իրենց process-ը։ Իհարկե այդքան լավ է, բայց մի ուրիշ բան, քանի որ մենք հիմա պետք է աշխատենք եվրոպական ծրագրերի ֆոնդերի միջոցով նաև։ Հա։ Այդ պատճառով մենք ռեստրուկտուրիզացիա ենք անում։ Իրենք ուզում են շեշտը դնել ինտերներիստների համար ու յան երդասարտ տաղանդների համար, որովհետև նորից ես էլ եմ համաձայն ու տեսնում եմ, որ մեր երդասարտները 15, 16, 17, 20 տարեկանները այնքան մեծ պոտենցիալ ունեն, որ այդ ֆոնդերը ուզում են իրենց վրա փոխ դնել, իրենց սովորացնել ինչպես ճիշտ բիզնես զարգացնել, դաժե գիտես, Հայկ ջան, ես սկզբում զարմանում էի, որ տեսնում եմ մեծ գործարարներին, դրսից գալիս էին այստեղ 10-20 միլիոն դոլար ներդրում էին անում, ես հարցնում եմ, բայց ինչու Հայաստան, կարող է բարեկամ ունեք այստեղ, թե ինչ պատճառով, ասում են, չէ, որովհետև Հայաստանի նման տաղանդավոր երիտասարդ մենք ոչ մի տեղ չենք տեսել, ոչ հայեր, անունները չեմ ասել, բայց գիտես, Հայկ ջան, ես էլ համաձայն եմ իրենց հետ, ու կին ձերներեցները, հա, երկար տարիներ իրենք փակեին, չէին զբաղվում, հիմա որ մի քիչ բացվում է այդ բանը, նորից ուզում ենք երևի թե մեր միջոցով պետք է սովորացնենք կին ձերներեցներին ու ոչ միայն Երևանում, տարբեր մարզերում, պլանները այդպես է, որ չգիտեմ դա երբ կլինի, առաջի տարու կամ մի քանի տարի հետո, 500 կին ձերներեց ամեն տարի պատրաստենք իրենց սովորացնենք, ինչպես սուպեր, շատ լավ։ Իմ ջերմ ուսմեր կանեք առհասարակ շատ ակտիվ են, որ բնակավարն են, որ շատ գովելի է, այդ թվում նաև եվրոպական երկրներից են ակտիվ,
ու նույն IT-ում էլ ես ինչքան գիտեմ, մեր մոտ կարծեմ 30%-ը կանացնայի գրավածությունը IT-ում, որը որ էլի բավականին բարձր ցուցանիշ է։ Հենց որ այդ էլ էլ բան մտածել էլ է։ Ես խոսքով ես ոնց տեսնում եմ, այնպես օպտիմիստ ես դու։ Ես հա, Հայկ ջան, օպտիմիստ եմ, ու ավելի շատ օպտիմիստ եմ մեր մարդկանցով նորից։ Որ գործի գալիս եմ ուրախությամբ ու տեսնում եմ պայմանները այդքան լավ չեն, բայց չեն նայում պայմաններում, մեր պայմաններին ու մեծ այսպես մոտիվացված աշխատում եմ ենթուզիազմով։ Իհարկե ենթուզիազմը կարող է մարի, եթե արդյունք չտեսնեն, բայց այս պահին ես տեսնում եմ, որ արդյունք կլինի հաճախ։ Մենք հապկներից։ Նա չէ, դու կնաս։ Պաշտոնների հետևից չենք վազում, պրոստե մեր այստեղ ներսի տաղանդավոր ու դրսի հայերի հետ միասին մի կարևոր սիստեմատիկ մեխանիզմեր ուզում ենք այստեղ։ Իսկ ոնց անենք, որ ասեցի 50 հոգի է եկել առաջի տարինի գործով, հիմա այստեղ չնայած չգիտեմ, դու ճիշտ մարդնաս, որ հարցնում եմ, հա, բայց ոնց անենք, որ 50 չգան, ենթադրենք 100 գան կամ 150 գան ու ոնց որ ստրուկտուրան պատրաստ լինի այդ մարդկանց ընդունելու։ Կարա տենց բան լինի։ Իմ կարծիքով հա, Հայկ ջան, այդ պետք է լինի ոչ թե միայն մի կառույցի ծրագիրը, այս պահին դիասպորայի կարող է իրենց միջոցով, բայց ամբողջ պետական ստրատեգիան իմ կարծիքով պետք է փոխվել, որ այդ ճիշտ ասած մի քանի մշակումներ ունենք, ուզում ենք հետագայում առաջարկենք, որ լինի պետական ստրատեգիա, ներգրավենք ու ոչ միայն սպուրկի, բայց իհարկե շեշտը տենենք սպուրկի բարձր մասնագետների վրա։ Դու ճիշտ ես ասում, ոչ բոլորը, ով որ գալիս են, իրենք կարող է բարձր մասնագետներ չեն, բայց ցանկություն ունեն գան աշխատել, թող մրցունակ շուկայի մեջ գտնեն իրենց տեղը, բայց լավ կլինի, որ շեշտը տենենք ու տանք իրենց բոնուսներ, տանք իրենց տաքսերի incentives, տանք անմիջապես միանգամից քաղաքացիություն, որիշ այդպես պրոցեսներ, հա, բայց դա դեռ չի արվում։ Կամաց-կամաց արվում է, Հայկ ջան, բայց եթե լինի մեծ pedagogan իմ կարծիքով ստրատեգիա, որ հենց բարձր մագարտակի էքսպերտներին վերել, ենթադրենք 1000 top 1000 համասարանների ռուբուսնիկներին վերել Հայաստան, եթե գաք Հայաստան, այս բոնուսները դուք կստանաք, կամ top 1000 կարուսների աշխատողներին, ենթադրենք նորից ոչ հայերին, եթե գաք Հայաստան, այս բաները, այդ մեծ ծրագիրը։ Ու հետո ուրիշ հարց է, դու ասեցիր, Հայկ ջան, որտեղ իրեն ներգրավենք, ոչ միայն պետական ստրուկտուրաների մեջ, մասնավորների մեջ, մենք հիմա տարբեր մասնավոր ընկերությունների հետ հակապ ենք պաշտպանում ու միությունների հետ, UAT-ի ուրիշների, իրենք ունեն այդ խնդիրը, որ էքսպերտները, մասնակիցները ցանկություն ունեն ավելի շատ ներգրավեն։ Եթե պետությունը իրենց օգնի, այդպես այս ստրատեգիա մեծ լինի, բայց այդ ստրատեգիան եթե լինի իմ կարծիքով, ոչ միայն մեկ կառույցը պետք է աշխատի այս ստրատեգիայով. Migration Office, Diaspora Office, Սոցնախը, Էկոնոմիկայի նախարարությունը, Վարչապետի իհարկե աշխատակազմը, բոլորը այդ մշակեն ու սկսեն նոր կստացվի, Հայկ ջան։ Թե չէ, բայց առայժմ տենց չի, բայց ասում ես կամաց-կամաց ոնց որ սկսում են տենց մտածել։ Հիմա փորձնական այս Իգոր ծրագիրը շատ լավ ծրագիր է, իրենք փորձում են, նայում են պետական կառույցները շուկան ինչպես կընդունեն, հա, բայց իմ կարծիքով պատրաստ է Հայաստանը ընդունել, ու արդեն իմ կարծիքով պետք է սկսել, բայց եթե սկսել, նորից իմ կարծիքս ենեմ ասում, որպես անհատ մարդ, Հայկ ջան, եթե սկսենք, մեծ սկսենք ու որակավոր, թե չէ կարող ենք այդ
մոդեցում այդ ստրատեգիան, ինչ որ ասեմ, reputation-ը գցենք։ Հա, հա, ճիշտ է ասում։ Իրականում մի բան եմ ուզում ասեմ, այս սարթը, նայ, քանի որ մենք այդ network nation-ը որ կա, հա, մենք network nation ենք, հասկանում ես, ու դա չի նշանակում, որ ամեն մեկը հայերեն ասենք բարձր շատ լավ հայերեն է խոսում, հա, ինչ որ մեկը Ռուսաստանից է, մյուսը Ամերիկայից է, մյուսը Ֆրանսիայից է։ Ու հայերեն իրենք կարան տարբեր ձևի խոսան։ Ու ինձ թվում է մենք այս թեմայի շուրջ շատ հաճախ պետք է խոսանք, ու ես շատ ուրախ եմ, որ դու եկել ես, ու ճիշտ ասենք դու տարբեր, դու ասենք ով ամենա, չգիտեմ, գրագետ հայերեն բառերը չգտնես, բայց այդ պետք է ինձ համար օքեյ լինի, հասկանում ես, բոլորի համար դա պետք է ընդունել լինի, ըստիս։ Բայց դա ես կարծում եմ, հակառակ դեպքում ասենք դու գգաս, ես քեզ այդտեղ չեմ ընդունի, ես կասեմ, գիտես ինչ կա, ես հայալեզու եմ բան, ու դու քեզ միշտ օտար կզգաս, այնինչ դա ամենամեծ խնդիրը կդառնա մեզ համար, ու միջև հիմա այդ սենց է, էլի խորթուբորդ է այդ պահը, օրինակ մեր կինոներում ես, ես վերջերս մեր բակ 3-ն եմ նայել, տեսել ես դա։ Ահա, այդ մեր բակ 3-ը, այդ մեր բակ 1-ի 2-ի նույն ոճի կինո է, այսինքն նույն ոճի մեջ են արել էլի։ Ու մի դրվակ կա, հա, ասենց կարմիր գծով գնումա, որ ոնց որ այդ աշխատողը, հա, այնտեղ ոնց որ ամենա ոնց որ աշխատողը ինքը սփյուռքա հայ է ու ոնց որ չինացի, բայց սփյուռքայի մասին եմ ուզում խոսամ, Սիրիա հայ է։ Ու մնացածը հա մասնավորապես Հայաստանցին, որը որ իր կերպարը նենց են ստացել, հա, որ ինքը ասենք գործ չունի, անթա չէ խնդրի մեջ է անգնում, այնտեղ սուտ է խոսում անթա։ Բայց անթատ ինչ որ հումորներ է անում այս սփյուռքայի վրա, որը որ իր արևմտահայերեն է խոսում, բայց գործ է անում։ Ու ես այդ պատկերը ինձ դուր չի գալիս, հասկանում ես, ես կարծում եմ, որ դա սխալ բան է։ Հաստատ։ Ես կարծում եմ, որ դա սխալ պրոպագանդա է, ու սխալ մեսիջներ է ուղարկում։ Ու դա բայց միշտ է, հասկանում ես, ու դրա համար իրանք էլ ինեն նույն ձևի նկարում են, մարդիկ նայում են, ծիծաղում են։ Այնինչ նույնիսկ այդ տենց բաների վրա պետք է մենք ուշադրություն դարձնենք ու ուրիշ ձևի ներկայացնենք իրականությունը, որովհետև այսօրվա դրությամբ այդ նույն սփյուռքահայն է կամ չգիտեմ այդ նույն այն ժամանակ ինժիներ Բալա կար, հա, այդ 20 տարի առաջ օրվանանամ, այսօր այդ նույն ինժիներ Բալայի հետևից ենք մենք սահասանգել, ասում ենք ինժիներ Բալա մի բան ստեղծի, որ ասենք Հայաստանը սկսեն լուրջ վերաբերվել Հայաստանին աշխարհում։ Հա, հաստատ։ Դրա համար այդ գիտելիքի գիտնականի նկատմամբ վերաբերմունքը, արտասահմանցու նկատմամբ վերաբերմունքը կարծում եմ շատ կարևոր է, ու պետք է դրա մասին անդադար խոսանք։ Դրա համար հաճույքս անկախ նայես դու ո՞նց ես խոսում, ես անտանելի ուրախ եմ, որ դու ստեղ ես։ Հաճույքներ։ Ու քո նման մարդիկ են միանում քեզ ու գալիս են ձեր ստրուկտուրայում աշխատում են, ու բոլորն էլ ով որ մեզ հիմա նայում են, թող իրանք էլ իմանան, որ իրանք կարան գան ու իրանք պես արդեն մարդիկ կան, ու իրանք մերվում են, ու ամենակիչը ձեր ստրուկտուրայում դա ընդունվում է։ Շարժնագալեմ Հայկ ջան, հա, համաձայն եմ, ու ես էլ շարժնագալեմ քեզանից, անունը քո ծրագրի շատ ճիշտ է, շատ վովրին է։ Հայկ ջան, գիտես ես ինչ եմ ուզում ասել, վերջում կներես, հայերենս կարող այդ կան լավ չի, ես դա պարզասում եմ, ես պարզասում եմ, որ ես ոչ ամեն ինչ գիտեմ, այդ պատճառով մեզ պետք է շատ խելացի մարդիկ ու ցանկը մենք կբացահայտենք կոնկրետ այլ ինչ մասնագետներ մեզ պետք է, կարող է Հայաստանի համար պետք են, որ մենք հիմա նոր վեբսայթ ենք ստեղծում, ես իհարկե քո միջոցով էլ ես շնորհակալում ու այդպես կբացահայտենք Հայկ ջան, ու այդ իմ համար մեծ խնդիրը, որ մենք չունենք մեր identity, որ մենք չգիտենք մենք ով ենք հայերես, ու հիմա նոր հիշեցի, Հայկ ջան, տարբեր մարդիկ գալիս են, ասում են, բայց դուք այդքան լավ եք, ինչու ձեր մասին չգիտե աշխարհը, ենթադրենք իմ կարծիքով made in Armenia, այդ պետք է լինի brand, այս մեր ներքին հայերը այնքան շատ լավ product-ներ են ստեղծել, ենթադրենք co-product, հա, ինչ լավ product է, կամ ուրիշ services, սերվիսներ, ուրիշ product-ներ, որոնք աշխարհը չգիտեն, բայց իրենք շատ-շատ մեծ որակավոր product են։ Այդ պետք է լինի մեր կարծիքով մեր պետության ստրատեգիան,
որ մենք ցույց տանք աշխարհին, մենք ունենք այս աշխարհի համար, ոչ չմտածեն, որ մենք միշտ փող ենք պահանջում իրենցից, միշտ լաց ենք լինում, միշտ ասում ենք, որ մեզ օգնեք, չէ, մենք մեծ բաներ ենք արել, հիմա էլ ենք անում, ներսի հայերը, իհարկե մեզ շատ պետք է, որ այդ փորձառու դերսի հայերը գան օգնեն, շատ պետք է, ու դերսի հայերից մի օրինակ, ան այս վերջերս մի հոգի էլ եկել, ուզում է հայերի մասին մեծ ժուրնալ, մի 300 էջանոց ժուրնալ գրի, բայց դերսի պուբլիկայի համար, որ տեսնեն, ով կա Հայաստան, ինչ պրոդուկտ են ստեղծել, որ հասկանան, որ Հայաստանը չի վերջանում այս ստերեոտիպների մեջ. Ու շնորհակալություն Հայկ ջան այդ մեծ շատ կարևոր թեմաների համար, որ բացահայտեցիր ու Այսինքն, ասենք ինձ շնորհակալություն պետք չէ այդնել, եթե ասում ասենք, դուք եք գործանում, ես ուղղակի ձեր արածը փորձում եմ ցույց տամ, ի ցույց դնեմ, որ տեսեք ժողովուրդը այսպես բաներ է արվում։ Հենց որ սուպեր է, մի հատ էլ մերսի, որ եկար ու քո գործերին հաջողություն, Այսինքն։ Շնորհակալություն ձեզ էլ։ Մերսի։